Հացատիկով, անասնապայցյան, մսամթերքով, կատնամթերքով, որ ամբողջ Հայաստանը ճանաչված է եղել, գիտեմ, որ ամենալավը այստեղին է եղել։ Հիմնական խնդիրը մենք պետք է այդ պայմանները ստեղծենք։ Հացատիկի համար պետք է լինեն էլիտար սորտի սերմեր, անասնապահության համար պայմաններ պետք է ստեղծվեն, մարդկանց գյուղատնտեսական վարկեր պետք է տրամադրեն։ Գալուս նայելով, ոնց որ 47 թիվը լինի, բոլոր գործաները ավիրված, քանդված, աշխատանք չկա, ի՞նչ պետք է արվի, կամ պետք է պետությունը գումար դնի, աշխատատեր ստեղծի, այդ եկամուտը շահույթը օգտագործի իր, ասենք թե ծրագրերի համար աշխատավարձի թոշակի, կամ նայն, ասենք թե գործաները, ովքեր օգտագործում են, պետք է իրենց հետ աշխատանք կատարվի, հրավիրվի, ներկայացվի, տրվի, հարկերից ազատվի, որ մարդիկ զգան շահույթ կա, բերեն այդ աշխատանքը անեն։ Եթե այսօր մեր երկիրը ինքնաթիռ չունի, ո՞նց են տուրիզմը զարգացնում, որ ինքնաթիռ չկա։ Մենք պետք է ունենանք ազգային պետական ինքնաթիռներ, դա անհրաժեշտ է, այսօր մեր աեροպորտում ինքնաթիռ չկա, չունենք, դա դեպ պետք է քայլ առ քայլ կատարվի, որ դա ունենանք։ Գնում ես արտասուան, տեսնում ես պետություններ իրենց պատմամշակութային կոտուղ են ներկայացնում, որ իրենցը չի, բայց մենք մեր եղածը չենք կարող ներկայացնենք, հրաստամոշկը արել են, հարկերը վճարել են, ինչի համար են բերել, էժանա, երեք անգամ էժանա բերել է իր տունը պահելու համար, որ հիմա տաքսի քշի ինչ կան իր տունը պահի, մարդը մեղավոր չի, պետությունն է մեղավոր, ուրեմն այդ օրենքը նախօրոք չեն ընդունել, որ մարդիկ չբերեն, ուրեմն այդ հարցերն էլ պետությունը պարտավոր է մարդկանց չնեղացնելու իր բնակիչին։